Պարոն Զաքարյան, ձեր անունը հայտնի դարձավ Երևանից, որ Սամվել Բաբայանը ով մեղադրվում է փողերի լվացման մեջ, ձեր միջոցով է փորձել այն գումարները, եվրո թղթադրամները, որոնք ներկված են եղել եւ դուրս են եկել շրջանառությունից, ապօրինի նաեւ ձեռք բերված, փորձել են ձեր միջոցով այդ ներկմաքրել այդ եվրոյի վրայից եւ այնուհետեւ Հայաստանում դնել շրջանառության մեջ։ Նախ կցանկանայի դուք պատասխանեիք, թե ով է ձեզ դիմել եւ ընդհանրապես դուք ընդունում եք, որ դուք փորձել եք ներկված եվրոներ մաքրել հատուկ քիմիական լուծույթի միջոցով։ Ես ուղղակի ասենք ինձ ասացին, որ այդ փողերը իսկական են, կեղծ չեն։ Ուղղակի ասենք ներկոտվել են, պետք է ներքից մաքրվի։ Հա։ Այդքան բան, այ ես ասենք ու դրա համար ասենք շահընտրություն, բան չի եղել մեջը։ Ու ես ասեմ, կփորձեմ, կանեմ։ Ու տոնց ուրեմն փորձեցինք։ Դուք ավելի վաղարել եք նման բանը։ Չէ։ Չէ։ Տոնց բան չէր հանդիպել, դրա համար հետաքրքիր էր ուղղակի։ Իսկ ինչով մաքրեցիք, ինչ նյութով մաքրեցիք։ Դե ասենք հաշվի առնելով ասենք քիմիական տարբեր նյութեր, որոնք ասենք կարողանում են արտազատել ատոմառնի կիսլարոտ, ասենք յուրաքանչյուր կիսլոտնի նյութ ջերմային մշակման դեպքում արտազատում է ատոմառնի կիսլարոտ, որը ունի գունաթափման մեծ ուրեմն ուժ։ Դե ասենք նման փորձ ասենք ես ասի անեմ, տեսնեմ լա կլինի թե չէ։ Ու արեցինք։ Ստացվեց։ Մի թեթև ստացվեց։ Դուք մասնագիտությամբ շինարար ինժեներ։ Քիմիայի հետ կապ չունեք։ Քիմիայի հետ կապ չունեմ, ուղղակի ասենք բազմակողմանի գիտենք էլի ամեն ինչ։ Իսկ ձեզով դիմեց Պարոն Զաքարյան։ Նո իմ ընկերը։ Այս ինչպես որ գործում նշվում է, այո, Կարեն Քոչարյան։ Չէ, Անդրանիկ Քոչարյան։ Իր եղբոր Անդրանիկ Քոչարյանի միջոցով Անդրանիկին ճանաչում եք։ Ну, ասենք մի քիչ հարմար չզգալու, որ ասենք ես ասեմ, չէ, չեմ կարող, դրա համար ասի մի հատ կփորձենք կանենք, բայց անշահախտություն մեջ չէ։ Ես գումար չեն առաջարկել։ Չէ, չէ։ Ուղղակի ասենք ես 5000 դրամ ուզեցի նյութեր առնելու համար, որ ես նյութերի համար փող չէի ծախսի։ Այդ է եղել։ Ամբողջ բանը։ Իսկ ասենք թե դրանք ինչ փողեր են եւ ինչպես են ընկել այդտեղ, ես էլ իմացա արդեն քնչական բաժնում։ Երբ։ Երբ որ ինձ քնչական բաժին տարան, արդեն։ Դա երբ էր, 2016-ին։ Նույն գիշեր, հա։ 2016-ին։ Հա։ 2016-ի սեպտեմբեր, օգոստոս։ Հա, այդ վախտերն էր էլի երևի, հա։ Այդ ժամանակ ես իմացա, թե դրանք ինչ ձևի, ուրեմն արտասահմանում տենց բան կա, որ ասենք, եթե բանկոմատից ուզում ես անօրինական ճանապարհով փող անես, բանկոմատը այդ փողերի վրա թքում է։ Լրիվ ներկում է, որպեսզի շրջանառությունից դուրս գա։ Ես դա իմացա արդեն քնչական բաժնում, որ դրանք այդ ձևի փողեր են։ Որտեվ ես ասենք, տեսա մի երկու հատ, երեք հատ թղթադրա, ասի ուղղակի ես իմ ինչ ձևի է կեղտոտվել, ասի մաքրեմ էլի դրանք։ Բայց ես ինչ իմանամ, որ մեծ խմբականակ կա։ Բայց ասենք, թե ինչ ձևի ես կգործեի, ելնելով նրանից արդեն եթե իմանայի, որ մեծ խմբականակ կա, ես ինչ ձևի կգործեի, դա ոչ ոք չի կարող ասել, նույնիսկ ես էլ չեմ կարող ասել։ Դուք հիմա որտեվ այդ նույն գիշեր արդեն մեզ ազգային անվտանգությունը վերցրեց, ու ես արդեն ոչ մի բան էլ չհասցրեցի։ Քանի օր են պահել ազգային անվտանգության ծառայությունը։ 3 օր։ 3 օր պահել է։ Դե դրանք իրանքն է, իրանք ունեն ցանկացած մարդը։ Հա, 3 օր հետո բացվում է։ Նույնիսկ ավելի շուտ, 2 օր հետո։ Հիմա ձեզ ներկայացված է մեղադրանքը փողերի լվացմանը օժանդակելու, մասնավորապես Սամվել Բաբայանի կողմից հանցավոր ճանապարհով ստացված ցույքը օրինականացնելուն օժանդակելը, ընդունում եք դուք այս մեղադրանքը։ Եկեք, ես արդեն ասացի, որ ես արդեն դրա մասին իմացա ես քնչական մասն, որ դա ինչ որ տես բան կա, ասենք դա որ ինչ որ ովքեր են արել, ինչ են արել, դա ես չգիտեմ։ Ինչ տված է ելել մի քանի հատ եվրո, ես դա փորձել եմ մաքրել 20 եւ 50։ Ես դրանք փորձեցի մաքրեմ ուղղակի ու վերջ։ Իսկ դրանք այնչափ մաքրվեցին, որ կարելի էր գործածության մեջ դնել, թե ոչ։ Ես կասեի ոչ։ Ասենք ցանկացած կասիր, դա կգտներ։ Ուղղակի ինձ ժամանակ չտվեցին։
Ես մի օր եմ զբաղվել հարցով։ Եթե շատ երկար զբաղվեի, մի գուցե մի բան լիներ։ Իսկ այդպես քիմիական փորձարկումներ արել եք նախկին օմերի, թե առաջին սա փորձ։ Չէ, ուղղակի ես այնպես դպրոց եմ ավարտել, որը ուներ քիմիական թեկում։ Գիրովականի 4-րդ ռուսական դպրոցը Պուշկինի անվան։ Դա ուներ ոնց ասեմ ձեզ, քիմիական թեկում եւ մեր ցանկացած աշակերտը, նույնիսկ ասեմ 3 ստացող աշակերտը, եթե Լոմոնոսովի համալսարան գնար կընդունվեր, որտեղ մեր մոտի 3-ը դա հավասարազոր էր 5 գումարած։ Մենք շատ ուժեղ դպրոց ենք ունեցել։ Ու ասենք այդ բանը, ու ասենք մենք ավարտելուց արդեն ստանում ենք լաբորանտի կոչում։ Դպրոցի շրջանավարտը ու արդեն կարող գնար որպես լաբորանտ աշխատել ինչ որ մի քիմիական ձեռնարկություն։ Դուք ծնունդով Կիրովականից եք։ Ես ստեղից եմ ծնունդով, բայց ավարտել եմ Կիրովական դպրոց եւ ինստիտուտ։ Ստեղ ուղղակի պատահական եկել եմ նորից իմ ծննդավայրը։ Հիմա ձեզ ի՞նչ է սպառնում, ի՞նչ են ասել ազգային անվտանգության ծառայությունը։ Դե չգիտեմ, ինձ չեն թողել, որ ես ինչ-որ հանցանք գործեմ, չեմ հասցրել, անվտանգությունը իմ կողմից ա եղել, ինձ շուտ ձերբակալել են, ես ոչ մի բան չեմ հասցրել։ Բայց մեղադրանքը ներկայացված է արդեն օժանդակում։ Ու ի՞նչ անենք, որ ներկայացված, այնտեղ արդեն ոչ մի բան այնպես ինչ-որ իրական նշանակություն ունեցող բան չկա։ Այսինքն կարծում եք ձեզ անազատության չեն դատապարտի դրա համար։ Չէ, երևի, ասենք ինչ-որ մի պայմանականով դուս կգանք։ Իսկ հետո երբ իմացաք, որ սա Սամվել Բաբայանի հետ կապ ունի, որ նա քնչական բաժնում հենց այդ ժամանակ արդեն ասացին ձեզ Սամվել Բաբայանի մասին։ Հա, այդ ասենք Խաչաձև հարցականության ժամանակ ես իմացա արդեն, որ ինչ որ Սամվել Բաբայանի հետ այդտեղ հարց կա, հետո երբ որ մեր տունը խուզարկություն էին անում։ Այստեղ։ Հա։ Քթան Սամվել Բաբայանի գիրքը, որը ինքը ինձ նվիրել էր, իր մակագրությամբ։ Եվ հարցրեցին, «Ես դու ծանոթ ես Սամվել Բաբայանի հետ, բան ես ինչ բանա, որ քեզ գիրքը նվիրել բան»։ Ես ասի, որ մի 10 քանի տարի առաջ ինքը, ասենք, Դաշինք կուսակցության բանով, ասենք, որ ինքը շրջագայում էր Հայաստանում, ես այդ վաղ ասենք գնացել եմ Իրան օժանդակելու համար, ասենք, հավաքներին։ Դուք Դաշինք Սամվել Բաբայանի Դաշինք կուսակցության անդամ եք եղել։ Հա։ Կուսակցական եք եղել, այդ կուսակցության անդամ եք եղել։ Հա։ Այո։ Հա, այդտեղից այսինքն ի սկզբանե ճանաչել եք Սամվել Բաբայանին։ Հա, ոչ չեմ ճանաչել, ճանաչել եմ։ Գիտեմ, որ շատ ուժեղ, լավ մարդ է, Հայաստանին պիտանի մարդ։ Հիմա, բայց նա մեղադրվում է այդ ապօրինի փողերը լվանալու եւ օրինականացնելու մեջ։ Դուք հավատո՞ւմ եք, որ նա նման բան կարող է։ Գիտեք ինչ, ես այդ ձևի մարդը, այդ ձևի չափանիշներ ունեցող մարդը, հայրենասեր, մեծ գործեր արած մարդը, հնարավոր չի, որ այտենց մանդր գործի վրա, այդ ուղակի երևի կապել են իրա գլխին, սարկած գործ է այդ։ Հետո ասենք, եթե այդ իգլայի հարցերը, բաները, որ ինչ-որ ընդեղ կա, նա այն մարդը չէր, որ այդ, նա եթե ուզենա այդ իգլաներից մի 1000 հատ կասի իրան կբերեն, ինքն չէր ընկնում մի հատ իգլայի համար, ինչ որ Վրաստանից բերեր, հասցներ այդտեղ։ Ես չեմ հավատում նման հեքիաթների։ Ուղղակի պետք է երևի մեր այս գլխավոր վերնախավին, որպեսզի նման մարդը մեղադրվի ինչ որ նման փոքր հանցանքի մեջ, որ նրան ցածրացնեն։ Ինչու, որն է նպատակը։ Հմ։ Ինչու, որն է նպատակը։ Ում նպատակը։ Իշխանության։ Այո, իշխանության։ Ինչու պետք է ցանկանան Սամվել Բաբայանին։ Դե ինչքան ներկայացնել։ Արծվի փետուրները ինչքան փիտ են, այնքան արծիվը թուլանում է։ Հիմա փետուրներն են փետում, էլի։ Որպեսզի թուլացնեն։ Դուք կապում եք նաև, որ նա Սեյրան Օհանյանի հետ այդ դաշինքում էր հայտնվել նախընտրական շրջանում քաղաքական ընտրությունների, դրա հետ եք նաև կապում այս գործը իգլայի այս, ի վերջո սա տեղի է ունեցել այս փողերի լվացման գործը բացահայտվել է ստեյության 2016-ին, բայց միայն 2017-ի մարտի 22-ից հետո, երբ որ իգլայի գործով ձերբակալվել են, նոր Բաբայանին ներկայացրել են այս գործը։ Դե տեսնում եք, երևի այն վաղ քիչ է եղել բանը, ուղղակի ավելացրել են էլի մեղադրականները, որպեսզի կարողանան մարդուն կպնեն եւ փակի տակ բերեն։
Երբ որ դեզ այդ 20 եւ 50-ը եվրոները բերեցին, այն ժամանակ այդ խոսակցության մեջ Սամվել Բաբայանը անունը շրջանառվել է։ Ես ասում եմ, դա ես իմացա մենակ բանում, անվտանգության ծառայությունում։ Որտեղ ինչ որ Սամվել Բաբայան կա դրա մեջ, իսկ միջև է ես չգիտեի։ Ես հենց գիտեի թե ինչ որ մի հատ ինչ որ մեկին պետքա որ այդ փողերը մաքրվի ուղղակի ու վերջ։ Անդրանիկը Քոչարյան որևէ բան ձեզ չէր ասել։ Դեական բան չէր ասել, ասել էր եթե կարաս մաքրես։ Նկատի ունեմ Անդրանիկը Սամվել Բաբայանի մասին ձեզ հետ հետո չի խոսել, որ գիտեք այս գումարները նա էր մեզ ասել, որ պետք է մաքրել եւ այլն, ինչպես գործում է ներկայացված։ Չէ, չէ, տենց բաներ չի եղել։ Ուղղակի հաջողություն եմ ուզում ցանկանամ Սամվել Բաբայանին այդ գործերից շուտ ազատվել։ Ես չեմ հավատում, որ այդ գործի մեջ ինքը կա։ Սրանք մանդր հարցեր են, էլի, նման մեծ մարդը սենց մանդր մանրուկներով չէր զբաղվում։ Այդ Տիգլանն էլ նույնիսկ նրա համար շատ մեծ մանրուկ է։ Եթե դուք չեք հավատում, որ դա Սամվել Բաբայանն է պատվիրել, հետևաբար ո՞վ էր պատվիրատուն այդ գումարների։ Երևի ինչ-որ մի անես մարդ, որը հիմա չի հոլովվում նրանունը, շատ հավանական է։ Այսինքն դրածո ինչ-որ մեկ, դուք կարծում եք, սարքված է այս ամբողջ գործը։ Ես պարզ է, որ մեկը կա ինչ-որ ես հարցում, բայց ասենք իրանց ձեռը տալիս, որ այդ Սամվել Բաբայանի վրա լինի։